Ապրենք առողջ եք դուք դիտում 21 TV եթերում, բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ վնասվածքաբան, օրթոպեդ, ուսահոդերի եւ վերին վերջույթների վիրաբույժ Արտակ Օհանյանին։ Անչափ շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք եւ այս ամբողջ ներկայացնելուց ուսահոդերն եմ ուզում հիմա առանձնացնենք, հա։ Ինչու են ցավում մեր ուսերը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ուսերը ցավալու հիմնական պատճառը դա, ի տարբերություն այլ հոդերի, ուսահոդը ամենաանհամապատասխան հոդն է մեր օրգանիզմում։ Այսինքն հոդ ասելով մենք հասկանում ենք երկու ոսկրային սեգմենտներ, որոնք իրար հետ փոխհամագործակցությամբ առաջացում են հոդ։ Հիմա ուսահոդը միակ հոդն է, որ բասկոսկրի գլխիկը եւ տանձաձև հոդամակերեսը, որի հետ հոդ է կազմում, 1:4-ի հարաբերությամբ, այսինքն 4 անգամ մի հոդամակերեսը մյուսից մեծ է, որովհետեւ անկով ինչու է այս անգամ այսպես սխալ բան արել։ Չէ, այդքան ձերից համաձայն չեմ, շատ ճիշտ է արել, որ սենց է արել, քանի որ դա է պատճառը, որ մենք ունենում ենք գեր ճկուն ուսահոդ, այսինքն մեր հիմնական շարժունությունը վերին վերջույթի line ֆունկցիան, որ մենք ուշտված ենք, ամենակարևորը գրկել այդ կարևոր զգացումը փոխանցել այդ ապահովումը ուսահոդը, որտեղ դա է հիմնական պատճառը, որ քանի որ կան ոսկրային սեգմենտ իրար հետ անհամապատասխանություն են առաջացում եւ ուսահոդի հիմնական կայունությունն ու ֆունկցիան ապահովում են մկանների ու կապանները, ինչ որ մի մկանի թեթևակի թերի ֆունկցիան մասնակի վնասումը առաջացում ընդհանուր հոդի ֆունկցիայի խանգարման։ Շատ հաճախ մանավանդ վերջին տարիներին, կարծում եմ նաև մեր ապրելու սովորությունները հաշվի առնելով, շատերս ենք այ շարժումն անում եւ բոլորս, գրեթե բոլորս, հա, մանավանդ նրանք, ովքեր որ համակարգչի հետ շատ երկար են աշխատում, գանգատվում են ուսահոդերի ցավից։ Ես վստահ եմ, որ պատճառները շատ կլինեն, որոնցից ամենատարածվածները ուզում եմ հենց այս պահին մեր հեռուստատեսի համար առանձնացնել, որպեսզի ավելի շատ լինենք։ Տեսեք, այո, օֆիսային աշխատողները հիմա բժշկության մեջ շատ մեծ պոտենցիալ հիվանդ են, հա։ Պոտենցիալ հիվանդ են, շատ մեծ տոկոսային հարաբերություն են ունենում, որ դիմում են կոնկրետ ինձ տարբեր խնդիրներով։ Հիմնական բացատրությունը հետևյալն է. Եթե ոչ բժշկական առումով մկանները բաժանեն երկու խմբի, մկաններ դեպի մեզ, մկաններ դեպի դուրս։ Օրինակի համար, ձեռքի վերին վերջույթի վրա բիցեպս մկանն ավելի ուժեղ է, քան տրիցեպս մկանը, քանի որ բիցեպսը դեպի մեզ ֆունկցիա է իրականացնում, որով այն մկանը ավելի ուժեղ է, քան մեջքի մկանները։ Օֆիսային աշխատողների մոտ, որ անընդհատ համակարգչի դիմաց նստած լարված աշխատում են, օրվա ընթացքում որով այն մկանը շատ ավելի շատ է օգտագործում, քան մեջքի մկանները, եւ բնականորեն ավելի ուժեղ լինելով ու կյանքի բերումով ավելի շատ որով այն մկանը օգտագործելով, մեջքի մկանները էլ ավելի են թուլանում սպորտով չզբաղվող մարդկանց ու օֆիսային աշխատողների մոտ, ու առաջանում է դիսբալանս։ Եվ սովորական երկար ժամանակ կիսաթեքված առաջ համակարգչի մոտ լարված աշխատելու պարագայում, քանի որ մկանը կորցնում է իր ուժը, ուժը կորցնելու պարագայում կորցնում է նաև իր էլաստիկությունը։ Եվ լարված, երբ որ մենք մեջքի մկանը լարում ենք, ձգում ենք, առաջանում է սպազմ, որ ասում են սպաստիկ ցավեր, մկանը ավելի կարկամում է, քարանում է եւ սկսում է տարբեր հատվածներում ցավեր։ Մկանի կարկանման ու այդ սպաստիկա հետևանքով արդեն անդրադառնում է ողնաշարի կայունության վրա, եւ մենք հիմա շատ հիվանդներ կան, որ նկատում ենք տարիքի նվազում, օրինակ համար ինֆարկտ, ինսուլտ, որ գրանցում ենք օր-օրի ավելի երիտասարդների մոտ է հանդիպում, ցավոք սրտի ողնաշարի խնդիրներն են արդեն ավելի երիտասարդների նախտարում, եւ շատ հաճախ իմ բուժառուները ինձ մոտ գալով ուսահոդերի ցավերով, եթե ես գանգատում եմ երկու ուսահոդերի ցավերից, ես պարտադիր հետազոտությունը սկսում եմ ողնաշարի պարանոցային հատվածից։ Ու բնականաբար մոտ 90% բուժառուները սկզբից շատ վրդովում են, որ ինչ կապ ունի ողնաշարի պարանոցային հատը, ես եկել եմ ուսերից եմ ցավ բողոքում, դուք ինձ ողնաշար եք հետազոտում։ Ցավոք սրտի ավելի օստեոխոնդրոզ ողնաշարի դեգեներացիա փոփոխությունները շատ ավելի շատ այժմ հանդիպում են երիտասարդների մոտ, այդ վերանշված խնդիրներից ելնելով, ու ողնաշարի ստատիկան, այսինքն կայունությունը խախտվելու հետևանքով խախտվում է նաև ուսահոդի մկանների նյարդավորումը, որը առաջացում է տարբեր տեսակի ցավեր եւ տարբեր տեսակի ֆունկցիայի խանգարումներ, որը նորից էլի բերում են ուսահոդերի ցավերին։ Երբ անհանգստանանք եւ ում դիմենք։ Ընդհանրապես
ցավը դա օրգանիզմի պաշտպանական ռեակցիան է։ Այո, եթե ունենք ցավ, ուրեմն ինչ որ բան այն չէ։ Թե ինչ այն չէ, արդեն պետք է դիմել մասնագետի եւ փորձել խնդրին լուծում տալ։ Ցավոք սրտի հայ բուժարուներին բնորոշ չի հիվանդությունը կանխարգելել, մենք ավելի սովոր ենք այսպես թոթոլ խնդիրներով գնանք բժշկի, որ հետո բժիշկը հարցին լուծում չկարողանա տա եւ մենք բողոքենք որ Հայաստան բժշկություն չկա։ Ես խորհուրդ եմ տալիս, որ անգամ թեթևակի ցավերի դեպքում պարտադիր դիմեն բժշկի, որպեսզի հասկանան խնդիրը, իսկ կանխարգելը շատ շատ ավելի հեշտ է, քան արդեն զարգացած խնդրին տալ լուծում։ Ուսահոդի խնդիրներով զբաղվում են 3 մասնագետ, հիմնականում 3 մասնագետ, զբաղվում են հոդաբանները, այսինքն ռևմատոլոգները, օրթոպեդները եւ նյարդաբանները։ Ցավոք սրտի ես այս ֆորմատով չեմ կարա ձեր հարցին պատասխանել, որ հստակ ում պետք է դիմել, որ հարցին լուծում տան։ Սա կոչվում է հերկման մեթոդ, այսինքն մենք պետք է հերկելով գնանք առաջ, տեսնենք որ խնդիրն այստեղ գերակայում, ռևմատոիդ արտրիտ է, որ ախտարել է ուսահոդերը, թե ողնաշարից է ցավը գալիս, որ պետք է զբաղվի նյարդաբանը, թե հենց ունենք ուսահոդերում հստակ խնդիր, որը զբաղվում է օրթոպեդը։ Նու այս 3 մասնագետից ինչ որ մեկից պետք է սկսել։ Իսկ նախանիշները նույնն են, բացառապես պետք է մասնագետը հստակեցնի, թե որ խնդիրն է։ Այո, այո, այո։ Արդեն ամեն մասնագետ նայելով ինքը տեսնում է, եթե իր բուժարուն է սկսում է զբաղվել, եթե չէ, արդեն ուղղորդում է համապատասխան մասնագետի մոտ։ Մեր այսօրվա նաև համացանցը եւ գիտելիքները, հա, մարդկանց տեղեկացվածությունը նաև հակառակ մեդալի հակառակ կողմն է, հա, իհարկե լավ է, ասում են, ինչքան տեղեկացված ես, այնքան զինված ես, բայց մյուս կողմից էլ մենք երբեմն նաև տեղեկատվական աղբի ենք հանդիպում, ինչը նաև խանգարում է։ Հիմա ես ուզում եմ մեր այս պահին դիտող յուրաքանչյուր անհատի ասենք, թե ինչից պետք է սկսել։ Ինչու եմ այս հարցը տալիս, որտեվ երբեմն որոշակի ախտանիշների մասին համացանցում փնտրելով կարող ենք գտնել, հասկանալ, որ այ նման է ախտանիշները իմ ցավին, իմ հնարավոր խնդրին, եւ սկսում ենք ոչ թե բժշկի մոտ այցից, այլ սկսում ենք ախտորոշման տարբերակներից։ Ես վստահ եմ ձեզ մոտ էլ գալիս են մարդիկ, ովքեր հստակ արդեն ախտորոշման տարբեր մեթոդներից, MRT հետազոտություն, սոնոգրաֆիա եւ այլն գալիս են մասնագետի մոտ, բայց ո՞րն է ճիշտ, մասնագետն ուղարկի ախտորոշման, թե հստակ պատրաստ այսպես փաթեթով մոտենալ մասնագետի մոտ։ Չէ, Տաթևիկ ջան, միանշանակ պետք է սկսել մասնագետի խորհրդատվությունից, որովհետեւ գուցե պետք էլ չի, հա։ Գուցե պետք է, իհարկե, շատ հիմա հետազոտման եղանակները այնքան են շատացել, որ անգամ կատակում են, ասում են, որ դիագնոստիկան այնքան է որակը բարձրացած, որ պրակտիկորեն առողջ մարդ էլ մենք չունենք։ Իրականում այդպես էլ կա։ Այո, ցավոք սրտի, նու տեղ մեծ մասը իրականություն է։ Ես ինչ եմ խորհուրդ տալիս։ Նախ թեթևակի ցավերի ժամանակ մենք պետքա փորձենք փոխել մեր կենցաղը։ Այ երբ ես հնարություն եմ ունենում դիմել լայն լսարանի, հորդորում եմ, խորհուրդ եմ տալիս, որ գտնել իրենց կյանքին հարմար սպորտելաձև, ինչը որ որոշակիորեն կապահովի օրգանիզմի ակտիվությունը։ Սպորտը մեզ ինչ է տալիս, որ ընդհանուր օրգանիզմում նյութափոխանակությունը արան մատակարումը լավանում է, ինչը անշուշտ օրգանիզմը, ես մեր օրգանիզմը շատ կատարյալ է ստեղծված եւ պետք չի տենց մի աչքով նայել, մենք շատ հզոր պոտենցիալ ունենք, ուղղակի այդ պոտենցիալը պետքա չչարաշահել, այլ ճիշտ օգտագործել։ Հիմա եթե դուք անընդհատ օգտագործում եք խմիչք, ծխախոտ, վածնունդ, չեք շարժում, բնականաբար դուք այդ քայլերով սպառում եք ձեր օրգանիզմի ռեսուրսները։ Եթե դուք փորձում եք, զբաղվում եք սպորտով, սնունդն եք կարգավորում, այդ վածսովորություններն եք չացնում կամ վերացնում, անշուշտ դուք ձեր օրգանիզմին բացի օգուտը վնաս չեք տալու։ Հիմա եթե ունեք թեթևակի ցավեր, ուսահոդում, ծնկահոդերում, ինչ որ այլ մկանային բնույթի, համոզված եք, որ մկանային բնույթի ցավ է, ցանկացած տեսակի սպորտային ակտիվություն չափի մեջ, պետք չի միանգամից գնալ շատ կտրուկ բաների, հիմնականում այդ խնդիրները վերացնելու են։ Եթե զբաղվում եմ արտսպորտային ակտիվությամբ, չգիտեմ, վարժություններ անում, սիրողական, տնային պայմաններում սպորտ սրահում, ամեն ինչ էլ ընդունել, եթե տեսնում եմ ցավերը գնալով պակասում են, ուրեմն դա ավելի կապված է մկանային դիսբալանսի համար, որ քիչ առաջ խոսեցինք, իսկ եթե տեսնում եմ, որ չէ, սպորտային ակտիվությունը բերում է ցավերի ուժգնության, արդեն պետք է դիմել մասնագետին, որ արդեն մասնագետը հասկանա մոտավորապես ինչ խնդիր է, մշակի հետազոտման պլան եւ գնալ առաջ։
Հրազարակ մասնագետներն ասում են, որ ստորին վերջույթները շատ ավելի խոցել են այնքան, որ դե ավելորդ քարշ, անթաց ծանրաբեռնվածություն եւ այլն, եւ արդյունքում գալիս է մի պահ, որ կարող ենք ասել ոչ մեկը սախտա, այսպես ապահովագրված չենք, որ կարող ենք հանդիպել խնդիրների։ Նույնը կարող ենք նաեւ վերին վերջույթների համար ասել, միևնույն ժամանակ մտածելը, որ սրանք այդքան էլ շատ մեծ ծանրաբեռնվածություն չեն ունենում, թե այստեղ վերջույթները այլ ծանրաբեռնվածություն են ու էլի, այսպես ասած, մենք ոչ մեկս չենք կարող ապահովագրվել։ Գիտեք ինչ, ես չէի ուզենա ոչ արժևորել, ոչ թերագնահատել մեր օրգանիզմի թե վերին վերջույթ, թե ստորին վերջույթ, ամեն նորից եմ ասում, մեր օրգանիզմը կատարյալ է եւ ամեն հատված ունի իր հնարավորությունները, պոտենցիալը, ամեն հատված ունի իր ծանրաբեռնվածությունը, գերծանրաբեռնվածությունը եւ բերում է նմանատիպ հետևանքների։ Անշուշտ վերին ստորին վերջույթը շատ ավելի շատ է ծանրաբեռնված, բայց նա ավելի հզոր մկանային համակարգով է ուշտված, ավելի, այո, այդ ծանրաբեռնվածությունը շատ ավելի պատրաստ է, վերին վերջույթը համատաբար ավելի ուշտված է, փոքր մկանային խմբերով եւ ավելի խոցելի է, այսինքն քիչ ծանրաբեռնվածության պարագայում մենք էլի կարող ենք ունենալ նույն խնդիրները, ինչ որ օրինակ ստորին վերջույթում մեծ ծանրաբեռնվածություն ունեի ժամանակ։ Այսինքն ես այնտեղ որ չէի կդժվարանամ տարբերակեմ որտեղ ավելի շատ հանդիպում, օրինակ կարող եմ ասել, որ օրգանիզմում մոտավորապես բոլոր հոդախախտերի մեծ մասը կազմում է ուսահոդի հոդախախտը, որովհետև կա այդ մկանային հիմնական ապահովում ստաբիլությունը, կայունությունը մկանեն են ապահովում եւ թեթևակի մկանի խնդիրը առաջացնում է հոդախախտը, ինչի չեն կարող ասել։ Այո, իհարկե, շատ դեպքեր են լինում, որ հիմնականում առաջի հոդախախտի ժամանակ սխալ բուժման հետևանքով առաջանում է մկանների ոչ ճիշտ վերականգնում, մկանակապանեն համակարգի, ինչն էլ բերում է, այո, ցավոք սրտի, ես շատ հաճախ որ հիվանդներն ասում են, հիմա կա ձեր մոտ էլ կամ հեռուստադուղների մոտ էլ ծիծաղ առաջացնի, բայց մարդ փրշտում է եւ ուսահոդում հոդախախտ առաջանում, այդ էս թեթևակի ստրեսի ժամանակ առաջանում է հոդախախտ։ Ամենակարևոր հարցը այսօրվա մեր զրույցի, արդյոք մենք կարող ենք ասել, որ հնարավոր խնդիրները նաև ունեն հնարավոր բուժման տարբերակներ։ Այո, իհարկե, Տաթևիկ ջան, շատ-շատ հարցեր, շատ-շատ հարցեր ունեն սկսվող սկզբական փուլում ունեն շատ հեշտ լուծումներ։ Նույնն էլ ես կանդրադառնամ սպորտային ակտիվությանը, օրինակի համար մենք ունենք որոշակի, օրինակ, ուսահոդում կամ ծնկահոդերում մենք ունենք որոշակի անոմալիաներ, որ այդ անոմալիան նորմալ անատոմիա համարվում, բայց ցավոք սրտի ինչ-ինչ տարբեր որոշակի շարժումներ խորուրդ չի տրվում, որ իղած խնդիրը չխորանա։ Բայց դա մենք տան պայմաններում չենք կարա պարզենք ինչ խնդիր ունի հիվանդը եւ ինչ խորուրդ տանք։ Այդ այն հարցն է, որ ասում ենք պարտադիր սկսվող ցավերի ժամանակ պետք է հետազոտվել ու հետազոտվելու ժամանակ արդեն բժիշկն է խորհուրդ տալիս այդ ինչ սպորտային ակտիվությունը անհրաժեշտ հիվանդին հաշվառնելով իր օրգանիզմի առանձնահատկությունները։ Շատ լավ, այսինքն մեր այսօրվա ամբողջական զրույցը, եթե ամփոփելու լինենք, ամեն դեպքում կարող ենք ասել, եթե կան խնդիրներ, կան նաև լուծումներ, պարզապես այդ լուծման տարբերակների եւ ճանապարհների մասին պետք է մտածել ոչ թե ճանապարհի եզրին, այլ ամենասկզբին։ Ամենասկզբից, այո, ձեր լրովին համաձայն եմ, ու եթե խոսքը գնում է ուսահոդին եւ վերին վերջույթին, ասեմ, որ ի տարբերություն ստորին վերջույթին, որ շատ ավելի մեծ ծանրաբեռնվածություններ է կրում, վերին վերջույթի պարագայում մենք ավելի քիչ են գնում վիրատական բուժման, այսինքն շանսերը մեծ են խուսափել վիրատությունից, բայց դա նորից կրկնում եմ միայն վաղ փուլերում, որ այո, եթե եթե խնդիրը դեռ շատ խորացած չի, մենք լուծումներ շատ ունենք, շատ լավ օգնելու մեծ շատ են շանսեր ունի բուժառուն, այսինքն պետք չի վախենալ գնալ բժշկի, որպեսզի պարզեն ինչ խնդիր են անհանգստացնում, ինչպես հաճախ լինում է, հա, ինչպես հաճախ լինում է։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ զրույցի եւ ներկայության համար։ Սիրելի հեռուստատեսողներ, ուզում եմ հիշեցնել, որ հյուրընկալել էի վնասվածքաբան, օրթոպեդ, ուսահոդերի եւ վերին վերջույթների վիրաբույժ Արտակ Օհանյանին։ Մինչև հրաժեշտ տալն առաջարկում եմ ապրենք առողջ Արոֆլեքսի հետ մեր ավանդական էջը բաց չթողնել, իսկ ես ասում եմ ցտեսություն, կհանդիպենք հաջորդ եթերում։Շարունակում ենք առողջ զրույցները, զրուցակիցս Aeroflex Wellness կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանն է։ Ռետորական հարց եմ ուզում տալ, հա, ավելորդ ճարպ թե ավելորդ հեղուկ։ Շատ կարևոր հարց եք տալիս, իրականում ճարպային մասայի մեր մոտավորապես
10-20% ne ընդամենը ճարպ լինում, այսինքն ճարպային բջիջները, որոնք ձևավորում են մեր օրգանիզմի տարբեր հատվածներում, կարող են ավելի շատ իրենց շուրջը կուտակել հեղուկ, որում լուծված են տարատեսակ արգասիքներ եւ տոքսիններ։ Իրականում հենց դարի խնդիրներից մեկը ցելյուլիտը կամ որովանային ճարպաշերտը տարբեր մեխանիզմերով են իհարկե ճարպային բջիջները այստեղ ձևավորվում, բայց իրականում բացատրվում է, որ շատ հաճախ մենք ունենում ենք ոչ թե ավելորդ ճարպ, ավել քաշի դեպքում, այլ ունենում ենք ավել հեղուկ։ Հատկապես եթե մկանների արանքում միջբջային հեղուկն է կուտակվում եւ մկանների կծկողականը ճիշտ չի կատարվում, նույնպես կարող է կուտակվել այդ հեղուկը եւ կանգային մնալ։ Իսկ այսօր մենք նստակյաց ենք, այսօր քիչ ենք շարժում, չկա բավարար քանակով թթվածին օրգանիզմում ճարպ այրելու համար, իրականում էներգիա արտադրվում է միայն թթվածնի օգնությամբ այրումների հետևանքով։ Եթե դուք ճիշտ եք արտաշնչում, արտաշնչման ժամանակ հասանք արտաշնչելուն։ Այո, մենք ներշունչ եւ արտաշունչ։ Այսօր մեխանիզմներ կան մեր շնչառական վարժությունների հիմքում ընկած, որոնք օգնում են ճիշտ շունչ արտաշունչերի օգնությամբ նախ այնպիսի ստրես ստեղծել ճարպային բջիջների համար, փակագծերում ստրես, որպեսզի ճարպը սկսի այրվել եւ վերածվի օրգանիզմի համար վերջնական որպես էներգիա եւ ավելորդ մասը հեղուկ եւ տոքսիններ մաքրվեն բնական ճանապարհով։ Ահա մեր մեխանիզմների, մեթոդների հիմքում ընկած է հենց այս տեխնիկաների կիրառումը։ Եվ հաջորդ, ավելորդ այտուցների դեպքում, երբ որ դուք գնում եք ուղղակի մկան զարգացնելու ֆիտնես, ինչպես կոչվում են ուժային վարժություններ, դուք միևնույնը չեք հասնում ճարպային բջջին։ Թթվածին այնտեղ հասնում է շատ ուշ եւ այդ այրման պրոցեսը շատ դանդաղ է կատարվում։ Հատկապես եթե վարժությունները կատարում են ոչ ճիշտ շնչառություններով, գրեթե միշտ լիարժեք արդյունքի չեն հասնում։ Եվ ամենակարևորը այստեղ մեր ավշային հոսքերն են, այսինքն հեղուկ համակարգը, որը պետք է հեռացվի, մեր մկանային ճիշտ կծկումների օգնությամբ եւ ամենակարևորը շնչառական մկանի օգնությամբ այսօր շատ հաճախ տեղի չի ունենում, այդ է պատճառը, որ առաջանում է հեղուկի կուտակում տարբեր հյուսվածքներում։ Եթե հատկապես ճնշված վիճակում են աճուկային շրջանները, դուք որովայնի շրջանում եք ունենում կուտակումներ եւ իհարկե ոտքերի շարժը հետ հոսքերը նույնպես դանդաղում են եւ դուք ունենում եք այտուցներ նաեւ ոտքերում։ Նաեւ այսօր եթե ճնշված են մնում պարանոցային հատվածը, եթե դուք անընդհատ այսպես նստած եք, ձեզ մոտ այտուցվում է հենց անմիջապես կոկորդի շրջանը, թե վատակերը, եւ դուք նորից ունենում եք խնդիրներ հեղուկի կուտակման մամի վերին հատվածում։ Հա, ինչպես ակտիվացնել հեղուկների շարժը եւ միաժամանակ այրել ավելորդ ճարպային շերտը։ Իհարկե այստեղ նյութափոխանակության հսկայական այլ մեխանիզմներ են միանում, քանի որ մենք տալիս ենք հատուկ վարժություններ եւ աղիների ճիշտ կծկողականության համար, քանի որ այնտեղից է հիմնական այդ արգասիքը հեռացվելու։ Նաեւ պետք է ուշադրի լինել մարսողական տրակտի կողմից կատարվող նորմալ նյութափոխանակությանը, եթե ամեն օր ժամանակին աղիները չեն գործում կամ գործում են, բայց ունեք վկնածություն գազավորում, շատ հաճախ նաև այդ որովայնի չափը մեծանում է հենց այդ սխալ աղիների աշխատանքից, այլ ոչ թե այդքան ճարպից։ Իհարկե այնպես, որ այդտեղ նույնպես կարող է կուտակվել ներքին ճարպաշեր, բայց հիմնականում ավելորդ հեղուկը միշտ ավել քաշի ժամանակ շատ մեծ մաս է կազմում։ Այդ գոյություն են մարմնակազմական անալիզատորներ, որոնք պարզ ցույց են տալիս, որքան է ձեզ մոտ հեղուկ մասը, որքան է ձեր մոտ մկանայինը, որքան է ձեզ մոտ ճարպի զանգվածը, եւ արդյունքում մասնագետը ձեզ նշանակում է արդեն ճիշտ մարզումների ծրագիր, նույնիսկ ճիշտ սննդակարգեր, որպեսզի հենց հեղուկը հեռացվի օրգանիզմից գրագետ։ Մեր տեխնիկաները շատ կարճ ժամանակահատվածում ապահովում են 3-ից 6 սանտիմ իջեցում հենց մեկ շփոթման ընթացքում, եթե դուք ճիշտ տեխնիկաներով կատարեք վարժություններ։ Այսօր կներկայացնենք մի քանիսը, որոնք քիչ թվեր եք ասում։ Իրականում այդպես է։ Եվ մեր 1 ժամն է այրում 3500 կիլոկալորիա, արդյունքում ոչ մի մկանում չի կուտակվում տոքսին, հեռանում է, որի հետևանքով դուք ավելի էներգիայով լցված եք, ավելի ակտիվ եք, եւ իհարկե մկանային խմբերն են ճիշտ ձևավորվում եւ գեղեցիկ կեցվածք ու կազմվածք ապահովում։ Եթե դուք միայն աշխատում եք մեկ մասի վրա ուժային, ելի ամասում կարող է լիարժեք արդյունք չապահովել։ Իսկ շնչառությամբ զուգակցված հատուկ ստրեչային, հա, զգողական վարժությունները շատ գեղեցիկ կազմվածք են ձևավորում։ Այսօր կփորձենք ներկայացնել մի քանիսը եւ սովորեցնել ճիշտ շնչառություն ստոցանիական, որը կապահովի եւ հեղուկների եւ ճարպի հեռացում։ Ավելորդ ճարպի շլակների ցեղուկից ազատվելու համար ակտիվացնում ենք ավշերտի համակարգը, մազանոթների ցանցն ենք ակտիվացնում, դրա համար գույցում ունեն մի քանի բաժություններ, որոնք կրկնում ենք ամենառավոտ, լավացնում ենք նյութափոխանակությունը, արդյունացնում ենք օրգանիզմը, չէ՞։
Բերանով լավ ձգվեց շունչը բարել է քո քոչը հարվածում է քո մեծից դաստակներում շփվում ենք քթով նույնը մյուս կողմից արտաշունչ դա հարվածում է կարելի է գտնել մի քանի անգամ դեպի մատերի ծայրը մազանոթների ակտիվացման համար կթող արտաշունչ բերանով բավական է գոլովային մկանների ձգի գոտկատը ամրացնեք հեղուկի շարժը կարգավորելու ակտիվացնելու համար հոգեկերի ամրոցներին օգնելու համար արտաշունչ կթող Վերանով դուրս, որով այն անպայման ձգվում ենք, ու կապարում հարվածքերին ու ձգվում ենք. Դեպի աչուկային մաս, դեպի լիմֆատիկ մաս, կթով շունչ ենք, կթով հանգիստ, նստակյաց ապրելակերպը դարձերը չարեք, ու բավականը տեղից վեր կենալ մի քանի ձգումներ անենք, որ օգնենք օրգանիզմին, ուղենք հողնաշարը, զգանք արյան ուստ դեպի գլուխ փչեցիք։ Արտաշունչ բերանով, անպայման որով այն լավ ձգվում ենք, բութ մատերից խաչվում ու վեր, լավ վեր է, հողնաշարը զգանք ձգվենք, գոտկատերի հատվածում զգում ենք, մարմի ձգվումը կթով։ Անպայման կատարենք կողային թեքումներ, զուգակցելով մեր շնչարությանը չեն։ Հավաքեցինք, որով այն է նախ գողնաշար ուղիկ վեր, թեքվում եմ քիչ կողք, լավ ձգվենք, գագաթով ձգվենք, զգում ենք այս կորսետի մկանները, կողային մկանները, կթով։ Կթով հանգիստ արտաշունչ, կրկնում եք մեզ կողմից արտաշունչ, Սկսում եմ շունչը որով այն է լցնելով, կթով, բերանով, հավաքեցինք, նախվերը մի քիչ կողք, հիմա ձգվենք, զգացեք, գագաթով, ձեռքերի հետևից ձգվում ենք, որով այն է լրացուց ձգենք, կթով, ապայման կանենք թեքումներ, արտաշունչ, կթով, Նախ վերեք ու կող թեքումներ, լավ, մաքսիմալ, ազգում եմ ամբողջ ողնաշարը, շունչի կթով, ստամոսի ծավելի, ստոծանում հատվածում գարվածումից ազատվելու համար, կատարում եք հորվայնում արեքներ, արտաշունչ բերանով, կթով, խորը շունչ, բերանով դատարվում ենք, հորվայնը ներքաշենք, շունչը պահում ենք ու ալիքներ, ներս, մինչև կողերի տակ թուլացնենք, որով ալիքներ, ուսեր աշխում ենք շատ չշարժը, կենտրոնանում ենք որով այն է մկաններին, կթով շունչ։ Ցուցադրված վարժությունները անպայման փորձելուց հետո կիսվեք նաև արդյունքներով, իսկ առավել մասնագիտացված խորհրդատվություն և արդյունքներ ունենալու համար այցելեք Aeroflex, որը գտնվում է Մաշտոց 20 հասցեում, հեռախոսահամարն է 010-096-500-756։ Սոցհարթակների բոլոր հնարավոր տարբերակներում փնտրեք Aeroflex և կգտնեք։